Ինքը հաճախ էր գալի իմ մոտ։ Ինչ նպատակով։ Փոքր ժամանակ օտի դեզի մեջ իրանց ինչ որ մեկի հետ հարաբերվելուց աղբերը եղան ու գումա։ Եկելա երեխին ծեծելա, խոպելա տարելա, ծեծելա, խոպելա տարելա, 10 հոգի հավաքելա։ Ում են բերել Զեյթուն Թեմուրյանը իրանց գոմի հետևն է։ Ամեն գիշերով փողոցով անցնում է շվացում տանջում է։ Երեխի աշկենի կապումա, ինչ որ պետքան։ Ինքնա խոպում տանում հիվանդը երեխին։ Եթե երեխին կարելի մի կոնֆետո խոպել տարի։ Եթե հիվանդա տարեգժանով։ Արսեն մամա ռոզա է, դու գիտես Արսեն ինչա։ Տենում ասում է կարելի է քեզ մի անգամ։ Ասում եմ չէ, բայց շատ քծիպնես դու։ Աղջիկ արդեն 2 օր հետո որ կանչում են ոստիկանություն ցուցում տալու, ասում է ինձ 10 հոգով բռնաբարել են։ Ռանչ բարի կասկածյալները դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։